Բարձր ձեզ ընկերներ, ես Վարան եմ Իրաքյան, Մանթաշյանական զրույցներն ամեր, Մանթաշյանցի ակումբի անդամ գործարներ հետ ենք խոսում, այսօր իմ հյուրերը Վաչիկն է Սահակյան, 365 բազայի համահիմնադիր, շինանոթի վաճառքով են զբաղվում, մի քանի խանութներով, չէ, մեծածախ, մեկ խանութ, և Ռոբերտ Կադարյան, Կասկադ Էներգոյի տնօրեն և Կոնստանտ Կոնսալտինգի համահիմնադիր, Կասկադ Էներգոյն զբաղվում է տենց շատ ոլորտային էներգետիկայի ոլորտում գործունեությամբ, արտադրությամբ եւ այլն, իսկ Կոնստանտ Կոնսալտինգն էլ հաշապական ծառայությունների մատուցմամբ։ Սկսենք Վաչիկից, կպատմես ոնց ստացվեց, որ այդ բիզնեսը մտավ շինարարության բիզնեսը։ Բարոս ես, նախ կուզեմ շնորհակալություն հայտնեմ հրավերի համար։ Ուրեմն այս բիզնեսը, երբ որ սկսեցինք, ես դեռ բավականին փոքր էի տարիքով, հայրս է հիմնադրել, 10 թվին, արդեն շուրջ 12 տարի է գործում է։ Համատարար երիտասարդ բիզնես է, շատ բան չի հա։ Պրոստը մենք լավ աղագին առաջ գնացինք, ես այդը կպատմեմ քի, ոնց է եղել։ Ուրեմն երբ որ հայրս հիմնեց բիզնեսը, շատ սենց խիտ քիչ հնարավորություններով հիմնել, այնուհետև ես գնացի բանակ ծառայելու, բանակից երբ որ վերադարձա, արդեն էլ չհանգստացա բանակից, հետո սենց ասած միանգամից մտանք գործի մեջ։ Ինչքան ներդրումային կապիտալով է սկսվել մոտավոր։ Երևի թե մի 5-10000 դոլարի կարգի մասին է խոսքը, իսկ դա այս նման բիզնեսի մեջ շատ փոքր է, իսկ իմ գնահատենք այս 10-12 տարի մեջ թե ինչ ենք հասել, շատ լուրջ արդյունք է։ Հիմա ինչքան է շարժանառությունը։ Համարյա 4-5 միլիարդ տարեկան, ինքը քիչ չէ էլի, ու պլյուս արդեն ունենք մի հատ մեր հսկայական, մեր սեփականությունը մեծ, էդի ամենամեծ մեր ծրագրերումը, թե մնացածը արդեն ապրանքային, թե մնացածը էդի արդեն գնալով ավելանում է։ Մարդիկ ասում են գումար չունենք, որ մեծ բիզնես սկսենք, չի հերիքում այ վալում, բայց ես կոնկրետ օրինակ էլի 5-10000 դոլարից տարել այսքան 12 միլիոն դոլար մոտավորապես էլի տարեկան։ Այո, ինքը իրականում աշխատող մարդը միշտ եթե ձգտում ունի, նպատակ ունի, միշտ կարա ձգտի, իր նպատակին հասնի, աշխատելով, քրտնաջան աշխատելով, մի քիչ չգիտեմ, երկար աշխատելով, ոչ թե ժամի 9-6-ը գնալ գործի, ձեռնը ծալել նստել ու ասել դե չի լինեմ։ Իրական այդ ամեն ինչը նույն բիզնեսի սկզնական փուլում, երբ որ ես բանակից վերադարձա, միանգամից ներգրավեցի աշխատանքի մեջ, էլի հեշտ չի եղել, ամեն ինչ արել ենք, չգիտեմ, պետք է եղել մեկ ինքներս ենք առաքում արել, պետք է եղել մեկ ինքներս են գնացել հաճախորդներ հանդիպում, այդ ամեն ինչը զրո մակարդակով, այն ամենատակի խավից սկսել ենք վարսանալով, ու ինքի արդյունքները տվել է, հիմա էլ այդ նույնպես, նշի որ հիմա հասել ենք ինչ-որ X մակարդակի, սա ձեռնից ծալել ենք, իհարկե ուզում ենք էլի աճենք, զարգանանք, ընդլայնվենք։ Որն էր ձեր հիմնական բան հաջողության պատճառը։ Ուրեմն հաջողության հիմնական պատճառը, երբ որ սկսեցինք, ես էլ եղբայրս էլ անմիջական ներգրաված ենք թե գնումների մեջ, թե վաճակների մեջ, մենք էլ որ ամեն նյուանսով, սենց մանրակրկիտ խնդիրը ուսումնասիրելով գնում ենք առաջ, հաջորդ գլխավոր նյուանսը, երբ որ այն ճգնաժամային վիճակը, թե կազմակերպություն, թե երկրում, այդ ժամանակ պետք է մի հատ հենց քայլ անես առաջ, հենց վստահելի քայլ անես, որ այդ ճգնաժամի վիճակ բանից ավելի ուժեղ դուրս գաս, ու մի քանի հատ նման տես քայլ անելով մենք պատով են դուրս եկել, այնպես լավ հաղթահարել ենք այդ քայլը, այս պայդրությամբ շատ գոհ ենք, շատ լավ ամեն ինչ, չբողոքենք, լավատես լինենք, նաև պետք է լավատես լինելը, որպեսզի դու էլ քո հաջողության վրա հավատաս, կանաս հասնես քո նպատակին։ Դեռ այդքանը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ռոբերտ ջան, ձեր դեպքում եւ որպես ղեկավար ընկերությունում եք եւ սեփական բիզնեսը, այդ ո՞նց է հավելք սիրա այդ համատեղումը, չի խանգարում իրար։ Ճիշտ ասած, ես երկուսին էլ որպես բիզնես եմ մոտենում, այսինքն լինելով ղեկավար ընկերության, բայց մեզ մոտ ընդունված է ընկերությունը, մեր սեփական բիզնեսի նման ենք վերաբերվում, Վարամ ջան։ Դա նաև Կասկադ Էներգոն Տաշիր գրուպի մեջ մտնող ընկերությունն է, մեր մյուս ընկերությունների ղեկավարներն էլ են այդպես վերաբերվում, ու ես որպես ավելի շատ նաև
մենեջեր գործարար եմ ավելի շատ, քան ուղղակի զուտ մենեջեր ընկերության ղեկավար, քանի որ տարիների ընթացքում նոր արտադրություններ ենք հիմնում, փորձում ենք հնարավորինս շատ լոկալացնել Հայաստանում, ինչ արտադրություններ, որ գրուպը պահանջարկ ունի, համատեղելը իհարկե դժվար է, ցանկացած աշխատանքն էլ, ծավալներն էլ, երբ որ մեծանում է, դժվարությունները իր հետ գալիս է, բայց այդտեղ պետք է քրտնաջան աշխատել, ոնց որ ասես աչքը, ոչ թե 6-ից մինչև 9, այլ այնքան ինչքան որ պետք է, ամեն օր էլ տենց որ չի լինում, որ մինչև ժամը 8-9, ասենք, կամ ավելի երկար չմնանք աշխատանքի տեղում կամ հանդիպումներ չանցկացնենք։ Այդ բանը, երբ որ այդ մոտեցումը կա, գրուպի ներսում կա, որ սեփականության նման վերաբերում, այդ ինչից է գալիս, այդ մոտիվացիոն համակարգից է գալիս, չգիտեմ ինչից է գալիս, որ այդպես է վերաբերմունք ձևավորվում, քան որ ամեն մի ընկերությունում չէ այդ վերաբերմունք, էլ ամեն դեպքում։ Դե իհարկե մի քանի կոմպոնենտներ կա, և մոտիվացիոն համակարգն է բնականաբար, և ղեկավարության կողմից մոտեցումն աշխատակիցների վերաբերմունքն աշխատակիցների նկատմամբ, և ընկերական որոշ չափով գործնական և ընկերական թիմ գաղափար ստեղծելու մոտիվացիա, որ ոչ թե նայում ենք սա որպես կոլեկտիվ, այլ բոլորս որպես թիմ ենք վերաբերվում, նայում ենք որպես համատեղ թիմի աշխատանք, թիմի ձեռբերում, և այս մի քանի կոմպոնենտներից բաղկացած բերում է նրան, որ բոլոր և մեր աշխատակիցները և ընդհանուր գրուպի մեջ մոտեցումը այդպիսին է, որ բոլորս վերաբերվում ենք սեփական գործին։ Ինչ արտադրություններ կան բանում, Կասկադ էներգոյի, ինչով է զբաղվում։ Ամենամեծ արտադրությունը դա երրորդ սերնդի ինտելեկտուալ հաշվիչներն ենք արտադրում։ Արտադրությունը հիմնադրել ենք 17 թվականին, 18 թվականին արդեն զրոյից շենքը կառուցեցինք, նաև միջև այդ վարձակալությամբ էր տարածքը, էլի գրուպի տարածք էր, բայց վարձակալությամբ 18 թվականից արդեն մեր առանձին շենքը կառուցեցինք, արտադրությունը համարում ենք բարձր տեխնոլոգիական արտադրություն, տարեկան մոտավորապես 120-ից 130 000 հաշվիչ ենք արտադրում, 19-20 թվականներին արտահանման մեծ փորձ ենք ունեցել նաև Ռուսաստանի Դաշնություն, մեր արտադրանքը և որպես ԵԱՏՄ արտադրանք և որպես Ռոսեցի կողմից առանձին սերտիֆիկացված հաշվիչներ լավ մեծ պայմանագրեր ունեցանք, հետո 20 թվականի COVID-ից հետո ընդեղ էլ ներդրումային ծրագրերը արդեն նվազեց, հա, այտենց 22-ը պատերազմական տարի իրանց համար ու Ռուսաստանի արտահանման բանը կանգնեց, հիմա նայում ենք այլ շուկաներ եւս, թե որտեղ կարող ենք դուրս գալ։ Իսկ ԵԱՏՄ տարածքում կա երրորդ սերնդի հաշվիչներ։ Ռուսաստանում էլ կան, այո, մենակ Ռուսաստանում արտադրություն, հա։ Այո, մենակ Ռուսաստանում կա, ինքը էլեկտրիկը պետք չէ, էլի, չէ՞։ Այո, այդ որ տեսուչը կարելի ասել դառնա ոչ թե տեսուչ, այլ դառնա շահագործող անձնակազմ, որովհետև ցես թենց անձնակազմ պետք է, որովհետև այդքան դրսում այդքան սարքավորումներ դաշտային պայմաններում, որովհետև գյուղական համայնքներ ունենք եւ քաղաքային հատվածում, որտեղ որ հաշվիչները տեղադրված են, ինքը ռադիո կապով ինֆորմացիան կես ժամը մեկ ուղարկում է գլխավոր սերվեր, միջև ենթակայան գալիս է ռադիո կապով, ենթակայանից արդեն գլխավոր սերվեր VPN օպտիկայով, տենց փակ կապով գալիս է գլխավոր սերվեր, ու հիմա դարձել է նենց, եթե դուք ամսի 20-20-ին ենք հոսանքի գումարը չվճարվեց, էլ ոչ թե տեսուչն է գալի անջատում, այլ բջջային հեռախոսի նման արդեն բնակիչն էլ է սովոր լինում, որ դա ինքը իր պարտավորությունն է միջև 20-ը վճարել, եթե չի վճարում 21-ի, ինքը ավտոմատ, այո, անջատվում է, վճարվեց, ավտոմատ մեկ ժամվա ընթացքում նորից միանում է։
Ոնց է բջջային կապը, իսկ բանը այս պահին քան է տոկոսն արդեն թարմացված Հայաստանի հաշիվների։ Երևանը, Երևան քաղաքը մոտավորապես 90% իսկ ամբողջը, ընդունված ասել, որ Հայաստանը էլեկտրական ցանցեր ունեն 1 միլիոն բաժանորդ, 500 000 հաշվիչը արդեն կեսը բան արել ենք, արդեն փոխել ենք ու աշխատում է այդ նոր ASCO սիստեմով, ասենք ասած։ Շատ լավ, շնորհակալություն։ Վաչիկ ջան, ի՞նչ սկզբունքներ ունեք դժվարությունները հաղթարելու։ Սկզբունքները հետևյալն են, երբ որ ինչ որ մի պատնեշաներ առաջ գոյանում, դա ոչ թե մենք մենակով նստում ու ասում ենք, սենց պետք է անցնենք, այլ մի հատ ընդհանուր քննարկում ենք, լսում ենք նաև ովքեր որ կուզենան այս ճանապարհով գնան, ովքեր որ այս ճանապարհով, և ընդհանուր մի հատ հայտարարություն են գալիս, սովորաբար մեր կազմակերպությունը տենց որոշում կայացնելը սովոր չենք, որ մենակով պետք է կայացնենք, որովհետև երբ որ կազմակերպությունը հիմնվելա, շատ մարդը ներգրաված եղել դրա մեջ որպես աճ կազմակերպության ապավելու համար, դրա համար բոլորի կարծիքը միանշանակ հաշվի ենք առնում ու բոլորովս էլ այդ կարծիքը քննարկում ենք ու շարժում ենք առաջ։ Դա ինձ թվում է ամենակարևոր գաղտնիքներից է մեր բիզնեսի սենց աճը, որ ապահովում է, բոլորի կարծիքը հաշվի ենք առնում, բոլորի հետ նստում ենք, քննարկում ենք, զրուցում ենք, այդ է ինձ թվում։ Դժվար չի այդպես աշխատելը, չի, չէ։ Ճիշտ ասած, սկզբից հեշտ է լինում, բայց երբ որ արդեն կոլեկտիվը մեծանում է, մի քիչ դժվարանում է, որովհետև ինչքան շատ մարդ, այդքան շատ կարծիք, բայց էլի փորձում ենք մի հատ ընդհանուր ինչ-որ մի գաղափարի շուրջ կանենք, որովհետև նպատակը կազմակերպության բոլորս էլ շատ լավ գիտենք, շատ լավ գիտակցում ենք, իսկ հիմնական առաջ գնալու միտումը սաղ այդ գաղափարի շուրջը քննարկվում ու այդ գաղափարին համաձայն գնում ենք առաջ։ Բան ինչ, միջինում ինչ տեմպով եք աճում, այսինքն ես ընթացքում տարեկան չի գնում, 10%, 50%։ Նայեք, ուրեմն միջինը, մի ոչ թե միջինը, այլ գոնե այն ցածր շեմը, մենք մեր մոտ դրել ենք 20% ու այսքան վաղ միշտ կատարել ենք, ինքը թե ամսականով ենք նայում, թե երամսյակային, թե տարեկան, նույնիսկ մեր պատերազմական տարուն Հայաստան երբ որ տեղ ունեցավ, նույնիսկ այդ ամիսներն էլ մենք աճ ենք գրանցել, իհարկե շատ էլի բանակին օգնելով, մենք մեր քայլերը անելով աջակցություն բանակին, էլի աճ ենք գրանցել, դա ինձ թվում է մի քիչ էլ գլուխովալու բան է, որովհետև այդ օրերին, որտեղ մենք մարդիկ հուսահատված, վայ ինչ է լինելու, ինչ անենք, կարող ենք կանգնացնել, ինչ աշխատենք եւ այլ եւ այլ, մենք այդ վաղ հակառակն ենք անում, ավելի ճանասիրաբար ենք աշխատում, որ կարողանանք հարկերը վճարենք, կարողանանք վարկերը վճարենք, կարողանանք ճիշտ բանակին օգնենք, այդ մի քանի ամսվա ասենց ճանասիրաբար ենց քրտնաջան աշխատանքից հետո էլի պատվո դուրս եկանք, էդ էլ էր մի քայլ էլի առաջ, որովհետև երբ որ գնում ես, նայում ես բոլոր հեռախոսների մեջ, մտած լարված հետևում, լարված, ես ինչը սենց եղավ, ես ինչը նենց եղավ, սենց իրավիճակ ստեղծվեց եւ այլ եւ այլ, իրականում այդ խոսակցությունային շատ է պեջի տրվել, որովհետև եթե ինչքան շատ խորանում ես այդ բաների մեջ, ավելի շատ նենց բանը քեզ ուտում այլ այդ նորությունները, այդ վաղթվանից սկսեցինք նորություն չկարդալ ուղղակի, աշխատում ենք, չգիտեմ, հնարավորինս քիչ կարդայինք, որովհետև ցավոտ թեմա է էլի բոլորիս համար, էներգետիկ դաշտը շեղում է, ամենտեղ չես կարող օգտակարանես, ավելի չես կարող ստեղ։ Դաժե այդ օրերին մենք մեր մեքենաները, մենք մեր ռեսուրսներով, չգիտեմ, թե ֆինանսապես, թե գույքային օգնություն, ամեն ձևի օգնել ենք, էլի պատով են դուրս եկել, որովհետև այդ իրավիճակին այդքան ռեսուրս կորցնելը, էլի մի հատ այտենց բան էլի խթանա, որ դժվար գնաս առաջ, բայց էլի կարողացանք իր այդ։ Շատ լավ, շատ լավ, շնորհակալ եմ։ Ռոբերտ ջան, ձեր մոտ ոնց, ի՞նչ սկզբունքներ ունեք անհաջողությունները կամ դժվարությունները հաղթարելու համար։ Դժվարությունները նախ կախված է ինչ տեսակի դժվարություններ են լինում, այս պահին ամենամեծ դժվարությունը երևի որ մեր երկիրն էլ սենց կանգնած է դրա առջև,
Da, logistic, mi-a șorceapacvat, ira viciacum, gătna velna. Logistic, șorceapacvat, ieri au lăsat Rusastanet, vor te mânați ați așharet, am pața. Da, de mer, asta ni are trei șorceapacvat, n-ar uța, iar sunt nicto cosne Rusastan. Iată, mă aplan că ne-n ierel. Porța mea star va să-mi dejvaruți un asem, vor scăsveți star în Dereanov, vor. Paterazmă Rusastanum. Ucraina e scăsvețin. Ima porțul meu este albe ruginer mangal, mata cararman, șahtan pohel, mezmo șahtan șater pohca, pax vas Rusastan e. Titar cum e, parsca stanov, asenc, Henzeli, Nava Angastov, debi Rusastan. Durzgal, Ailentran, ca aici în partener. Adică, hântinerii, luțumnele, miști, amena arașna în scăzbun că ierevi operativ hântinerii în arza ganchelna. Vorbet ci tornel hântire, încă mâna, vorbet hântire mânalov, încă ierpe ci luțvum. Adică, porțel și atarag arza ganchel hântinerii, hântinerii luțman talum. De voroșumneri caiațumă vorbesc Michici Aveli Meț caruțfați cu uneți în cheruțiun. Porțumen că Aveli tenți localaține, ca sim când terum iete și în auția cam obiectiv recavar ca și vor voroșumneri mi masă, torne vor ira în terum ca ne vor ira în chelpat, cheleațumă. Au tehum luțman aveli lave în testul, ca și-a geamănac meg. A vertical voroșumeri ca spun amaca și astea s-ar cum. Ca iar că vertical voroșum, ban ca vor vertical la voroșum ca ați spun, bai sporțele, ne avem și un mi ban local la snec, meg și mașina arțun, am o șanra pe tuța în taras cu bațe, o șina arțun a gnum, în himna ca în meț obiectele vor respani, e ca în rimasova, se vedea ca arțun mira ca nas meg, dar agarac și nu ai. Lichk, vor martunul șergeanul mai elitens, care în camera s-a manamer, și nu ai regorisin, elitens, ezdepcheri și amanac, care le-a manamer, camera în carte s-a manamer, dar s-a vaio. U tehum, țăraglerii, recavalnerii, aveli, anca huțumec tevel, vor o șumneri ca ia smă și amanac, vor te și n-a arțumnerea, e în tacaneri, în anca larman, tac, gât nevelo, vera ca arțuma gnum. Եթե զրոյից կառուցվող ենթակա լիներ, ավելի հեշտ կլիներ, բայց այդտեղ փոխանջատում ավելի մի քիչ սպეციფიկ տենց բանով ասեմ, որ կա կարիքը, որ տեղում ղեկավար, ծրագրի ղեկավարը որոշումներ կայացնի, որտեղ փոխանջատումներ ա պետք լինում անել, որ վթարային իրավիճակներ ա առաջանում, force majorները մեր էներգետիկ շինարարության մեջ ավելի շատ ա լինում, քանց ասենք զրոյից ինչ-որ մի օբյեկտի կառուցման ժամանակ փորձել ենք այդ ձևով ինչ-որ լուծումներ տալ, նաև թողնելով լոկալ ռեկավալների, այո, շատ լավ, շնորհակալ եմ Վաչիկ ջան, ապագա ինչ պլաններ կա, ասում եք որ հիմնականում 20%-ով աճում ենք, իսկ որն է տեսլական ապագայի այդ ոլորտում, ուր եք գնում, ինչ տեսլական ջան, ուրեմն 23 թվականի մասին խոսան, ինչ պլաններ կա դեպի ուրեն ձգտում, իհարկե էլի աճը մեր համար պարտադիր չէ մտնելու, որ պետք է աճենք, զարգանանք, բայց դրա հետ մեկտեղ նաև մտքեր ունենանք, թե դեպի այդ ճանապարհը, դեպի այդ մեր դրաչեմը ոնց ենք հասնելու. Այս պահին մտքեր կա թե արտադրության տեսքով, թե ինչ-որ մի ասենց ապրանքային խումբով ուժեղանալու, առաջ գնալու. Դրա մասին հիմա շատ երկար բանակցություններ այդում փորձում ենք արտադրությունն էլ առաջ բերենք, որովհետև մեր երկրին իրոք պետք է արտադրություններ, որ կախվածության մեջ չլինենք հնարավանդ այսքան դեպքերից հետո, որովհետև հիմա ԵՍՊԱ-ին մեր համար խնդիրը, ոնց որ Ռոբերտը նշեց, լոգիստիկան է, համ չմոռանանք սանկցիաների մասին, որովհետև իրանք էլ իրենց դերը թողում են մեր գործունեության մեջ, փորձում ենք այդ արտադրությունը կծիկցենք և ինչ-որ մի մեծ պրոյեկտով ներգրավենք,
Eta հիմնական նպատակը եւ կուզեն նաեւ անդրադառնալ խնդրին լոգիստիկայի անցած տարի պատերազմը նորից սկսել ռուս-ուկրաինական եւ Ռոբերտն արդեն ծանոթ կլինի կազմակերպությունը հետ երբ որ խոսում ենք ճշտում ենք մեքենան ուրա ամեն անգամ ասենք հարցնանք ուրա հասել անընդհատ լարսում որ մենք արդեն այդ լարսը այնքան էր մեր մոտ անևը որ մի օր չդիմացա, ասի լավ, մի հատ գնամ Ռուսաստան մեր գործընկերներին կտենամ, համել մի հատ լարսը կտանամ էլ, ինչա, հասկանամ ինչա լարսը։ Իրականում ես առաջին Ռուսաստանից հաստատվեցի լարսի հետ վիճակը տենալով, որովհետև այնտեղ անմարդկային խայտառակ վիճակա, դաժե չգիտեմ հաց ուտելու տեղ, ոչ չգիտեմ բանական կարիքները հոգալու տեղ, աշխատակիցների համար, սահմանապահների համար։ Մենք սահմանապահ, բայց վարորդների համար, այդքան վարորդներ են ընդդեմ լինում։ Փորձում եմ զրուցել բեռնատար վարորդների հետ, ուրեմն ում հետ որ խոսում եմ, ասում է եսի վերջի ռեսնա գնում եմ ու հենց գործից էսի, ասենք գործ չէ, որ սենց մարդկային վերաբերմունք կրսկի չկա։ Բացի այդ 18 ժամ հերթի մեջ կանգնելուց հետո մենք էլ նախատեսել ենք սնունդ ենք վերցրել, բենզինը ենք լցրել, բայց այնտեղ վիճակն ունեցա, որ վեճը անպակաս է։ Որտեղ միշտ թե Ռուսաստանի բնակության կողմից, թե մեր հայերի կողմից միշտ սենց անհամբան է լինում, հա։ Լարվածություն։ Մեկը կնում ես, գալիս են ավտոնով մտնում են, մեկը ես ինչ ես անում, սենց մի քիչ շատ տհաճ երևույթով հաշվի առնելով, որ Ռուսաստանը ինքյան ինչ է ներկայացնում իր այդ վիճակը, գումարած դրան էլ չեմ ասում ճանապարհների մասին, երբ որ լարս անցնում ենք դեպի Վրաստան ճանապարհին, այնտեղ ապշե խայտարակ վիճակը, ճանապարհը օրից մի օր կարա պրոստը փլվի ու դեպի Վրաստան, թե դեպի Ռուսաստան։ Դեպի Վրաստան, Ռուսաստանից մի օր կարա պրոստը փլվի, ես դա զարմացա, թե ոնց են թողում, ասենք 15-20 տոնանոց բեռները անցնեն։ Ճանապարհը կիսականդած վիճակով։ Դե տենց է լինում, փլվում է, էլի այս տարի բան եղավ, չէ՞։ Ձնհալքի ժամանակ եկավ սախսրփեց ճանապարհը, քան մի շաբաթից ավելի բագ էր լրել։ Մի օր ուղակի մի հատ փաստի առաջ են կանելու, որով որ չեն կարող ոչ իման մենք անենք, այս պահին էլ ձոնը գալիս է փակվում, всё ձեռնես ցալած մեր ներվերի հաշվին է, բայց այնինչ որ երկրի ներսում է խնդիրները լինում, գոնե փորձում ես շատ գես անես, ինչ որ մի բան անում ես, այդ պարագայում արդեն ձեռնես ցալած, չգիտեմ, սպասում ես, երբ ինչ որ մի լավ նորություն կլինի։ Այդ է շատ խանգարում։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ռոբերտ ջան, ղեկավար ես աշխատել կամ ղեկավար ես, ի՞նչ կարևոր սկզբունքներ կան ղեկավարների համար, որ պետք է պահպանել, ի՞նչ կարծիք եք։ Առաջի երևի սկզբունքներից մեկը, որը նաև մարդկային հարաբերությունների մեջ է շատ կարևոր, դա արդարության սկզբունքը պահպանելն է, որ պետք է կոլեկտիվը, թիմը զգա, որ որոշումների մեջ արդարություն կա։ Հաջորդը, որ ամբողջ թիմը հասկանա, թե ընկերությունը ինչ ուղղությամբ է գնում, այսինքն ինչ նպատակներ կան ընկերությանը առջև դրված, ինչ մարտահրավերներ բոլորս ունենք, որտեղ շատ ժամանակ մի տեսակ կտրվում է կապը ու դա ընդհանուր ընկերության գործունեության վրա է ազդում։ Եվ այդպես էլ հիմնական սկզբունքները։ Մենք սենց բան ունենք, մի բաժին ունենք, որ կարծիք են ասում նաև ակումբի մասին, ինչ է տալիս, ինչ է միացել եւ այլն էլ, միքի խոսենք ակումբի թեմայով։ Ուրեմն այն ինչ է տալիս, հա, ինչքան ժամանակ է ակումբում ես։ 6-7 ամիս։ 6-7 ամիս, հա, կամ մի ամիս բանանան, բայց ամենակարևորը էլի սկսան մատաշանց միանալու սենց գլխավոր նպատակը այն է եղել, ոչ թե ինչ-որ թազա գործընկերներ, որ ապրանք վաճառեն, գումար աշխատենք, այլ ընդհակառակը նույն Ռոբերտի հետ այսօր ծանոթացանք, բայց պարզվում ենք այդ համագործակցում ենք։ Իհարկե դա էլ շատ լավ միջոց է մարդկանց հետ ծանոթանալու, որովհետև մատաշանցում էլ ընեց մարդիկ են, որ իրենց գործի արածը և բանը գնահատում են, էլի գիտեն զրոյից դրել են, սկսել են, բիզնեսմեններ կա, որ խոսում ես, հասկանում ես, որ մի քիչ բան է, էլի բախտի բերմամբ են դառել, բայց երբ որ խոսում ես կազմակերպության, անդաշանց կազմակերպության մեջի գործարանների հետ, հասկանում ես, որ մարդիկ իրոք իրանք իրանցով ինչ-որ մի արժեք ստեղծել են, մի արժեք ներկայացնում են,
Եվ դա ամենակարևոր հանգամանքն է, որովհետև Ռոբերտը հետ էլ երբ որ շփվում էինք, իհարկե տենում ես մարդը խելացի մտքերը ասում, ճիշտ բաները ասում, ամենա այնպես հավես բանը այս մանթաշանակ միության էտա, որ մարդիկ իրանց կինն ու գյորա գիտեն էլի, սենց ասեմ, ինչ կոպիտ հնչի, բայց էտա։ Միջավայրը մարդիկ էլի։ Միջավայրը, պլուս հա, ինչու նաև այս վերջի շրջանում եմ բացահայտում, որ շատ մեր գործընկերներից շատ մարդ կա, որ մանթաշանցում է, բայց սենց դեմքով չեն ճանաչում, առիթա նաև ծանոթանալու, առիթա որ ծանոթանանք, շատ թաչելի այդ բանը, վիճակը։ Պարզվում է լավ էլ մարդիկ են, այս սպեի տերը, պարզվում է հաճելի մարդիկ են, Ռոբերտ ջան, նոր ես միացել համատաբար, մի քանի ամիս էլ, իմի երեք ամիս է։ Չէ, ես էլ մարդ, ապրիլ երև հետ ամիս տացել։ Ինչ բան ունես, էֆեկտ տպավորություն։ Ոնց ասեց, աչիկը իսկապես ամենա առաջնայինը դա մարդիկ են, ովքեր որ միավորվել են մանթաշանց ակումբի նպատակների, գաղափարների շուրջ, Արամ ջան, մենք Վաճկի եղբոր Խաչիկի հետ աշխատել ենք շատ երկար ժամանակ, շատ ուրախ եմ, որ նաև առիթա հանդիսանում մեր մյուս գործընկերների հետ ծանոթանալ, ոնց որ այսօր Վաճկի հետ ծանոթացանք, բացի այդ շատ ընկերներ կան, որ միացել էին ակումբին, անընդհատ միջոցառումներին մասնակցելով, ինչ-որ մի բան կիսվելով, նոր գիտելիքներով կիսվելով, հասկանում ես, որ առօրյայի մեջ լինելով շատ դժվարությամբ ես դու ինքդ քեզ ստիպում, ինչ-որ մի բան սովորես, բայց ակումբը միշտ տալիս այդ հնարավորությունը, որ տարբեր, ասենք, ֆորմատներով ինչ-որ նոր գիտելիքներ ձեռք բերել, նոր ինչ-որ փորձագետի հետ շփվել, խնդիրների մասին խոսել, ասենք, արդյունավետ է մեր հանդիպումները, համ կենտրոնական բանկում, որ կազմակերպվել է, մասնակցել եմ ես, և նախարար էկոնոմիկայի ակտիվ աշխատում ակումբի հետ, ևս մեր վիքենդին, որ եկել էր, օգտակար ինֆորմացիա ասացա, ելույթը շատ, շատ լավն էր, Դուբայ գնացինք իրար հետ, Դուբայ գնացինք իրար հետ, ունեք հայ լավ գործարարներ ունենք Դուբայում, որ չենք ճանաչում, ծանոթացել իրար հետ ու հուսով եմ հետագայում, ասենք, բաներ կունենանք համագործակցության, եզրեր հաստատ կգտնենք, որտև Դուբայ այդ արաբական երկրները իրանք աճող շուկաներ են, ագրեսիվ զարգանում են, ու նաև դիվերսիֆիկացիա կանի բանի հետ էլի Ռուսաստանի հետ, որ աշխատանք է։ Հետո մի բանա, երբ որ գործարարի հետ նաև նույն ակումբի անդամ ես լինում, ուրիշ ձև է շփվում, ուրիշ համագործակցությունն է ավելի երկարաժամկետ ես պատկերացնում, օրինակ, քան ուղղակի ծանոթանանք, գործնական, հա, համու հոտ է լինում, քիչ ուրիշ ձև ես էլի մոտենում այդ ծանոթացան, ինչու՞ չէ, նաև ընկերություն, շրջապատ, այդ էլ հա, արժեքային բազան նույնն է լինում, էլի, այդ ոնց որ արդեն դիտես, որ ի սկզբանե արժեքային բազան շատ-շատ կողմերով նույնն է լինելու, այդ ինչը որ բան է տալիս, էլի, ավելի մտերմացնում է։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ենք իրներ, որ հետևում էիք, մանթաշանական զրույցներն էին, հետևեք մեզ, գրանցվեք ալիքին, այսօրվա համար այսքանը, հաջողություն։